Այսօր առավոտյան Երևանում 33-ամյա Հունան Սարգսյանը 06-ով Մոնթե Մելքոնյան փողոցում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց եւ բախվել բաժանարար հատվածում տեղադրված Էլեկտրասյանը։ Սարգսյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն։ Վերջինը աշխատում է ոստիկանության մետրոպոլիտենի բաժնում։ Զվարթնոց օդանավակայանի մոտ այսօր բախվել են նաև BMW-ն եւ Opel Astra-ն։ 5 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոցներ։ Վիրավորներին ավտոմեքենաներից դուրս են բերել ոստիկանության Զվարթնոցի բաժնի աշխատակիցները, ովքեր մինչ շտապ օգնության ժամանումը վիրավորներին տեղափոխել էին օդանավակայանի հիվանդանոց։ Անվտանգության աշխատակիցների հետ միասին։ Ըստ նախնական տեղեկությունների վթարի մեղավորը եղել է Opel-ի վարորդը, ով չթույլատրելի հատվածում փորձել է շրջադարձ կատարել, ստեղծելով վթարային իրավիճակ։ Իսկ 3 Ավան վարչական շրջանում Աճարյան եւ Բաբաջանյան փողոցների խաչմերուկում 21-ամյա Արթուր Դարփինյանը Մերսեդեսով վրաերթի է ենթարկել քաղաքային տրանսպորտի համար տեղադրված կանգառում գտնվող 4 քաղաքացու։ Վրաերթից հետո Մերսեդեսը բախվել է Մայթեզրին կայանված Opel Astra-ին։ Վրաերթի հետևանքով տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստացած վիրավորները տեղափոխվել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Շամշանքոմը բացառիկ տեսանյութ է ներկայացնում դեկտեմբերի 8-ին Եղվարդի խճուղում Օդալեն ռեստորանի դիմաց Մերսեդեսի եւ թիվ 31 երթուղին սպասարկող գազելի բախումից, ինչի հետևանքով 6 հոգի տեղափոխվել էր հիվանդանոց։ Տեսախցիկն արձանագրել է, թե ինչպես է գազելի վարորդը խախտում երթևեկության կանոնները, անթույլատրելի հատվածից փորձում երթևեկել, ինչից հետո էլ Մերսեդեսը հավանաբար մեծ արագությամբ բախվում է գազելին, ինչի հետևանքով էլ վերջինը շրջվում է։ Աննա Գրիգորյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։